Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Կրկնապատ, 12-ու ինչքան ա եղել, հա։ Երբ հարցնում ես ինչ է արել այդ 8 միլիարդ դոլարն, ասում է զենք եմ գնել, հավատում ես։ Չէ, բաժանել է Նազիր Վեզիրին, ինչ բան։ Բա Նազիր Վեզիրին է բաժանել, ինչ է որ։ Իրան ա տվել, 7 միլիոն ինքը վեկալել է։ Այնքան բան էլ է, ասեի, հոգնել է արդեն։ Արձակուրդի ձևակերպի հելի ֆրֆռ ավտոբուսով, ուրախ ավտոբուսով։ Ոչ մի բան չի արել, մենակ տվել է։ Ուրեմն 4 թագավոր ենք ունեցել։ 4 հոգին իրար հետ, ընդամենը 7 միլիարդ այլ է։ 8 տարում 8 միլիարդ վրան բերել։ Ինչ զենք առել, բա որ առել է, չի ասում մեր անվտանգության երաշխավորը Ալիևն է։ Ո՞ւր է դրա զենքերը։ Զենք ունեցողը կվախի Ալիևից։ Ես չեմ հավատում, եւ Աստված որ չանի հանկարծ այս ընտրության նորից ընտրվի։ Մեր պետական պարտքը հնարավոր է հասնի մինչև 20 միլիարդի։ Որովհետև ինչ արել։ Նայում ես, մենակ պարտքի վճարն է։ Մենակ մեր համայնքն էլ տարեկան 500 միլիարդ դրամա, 300 միլիարդ եթե դու աշխատավարձ ու պարտքա վճար։ Ահա, տես, մեր գյուղի ճանապարհն է։ Այս գյուղի բա թաղամասը մտեք, այդպես գյոլե բաներ։ Ջուրը հավաքվի, երեխեքը հեծանիվ ելնում տարածում են, որ բթարի անպակաս բան է։ Ահա որ վիճակ է։ Ես իրանց ասած ոչ մի բանին չեմ հավատում։ Ոչ մի բանին, այսինքն կոռուպցիան առաջվանից շատ է, որ իրանց շեշտը դրել էին կոռուպցիայի վրա։ Հետո Փաշինյանի միակ լավ բանը, որ արել է, եթե ասենք նախկին կուսակցություններից մնացած կոռումպացված մարդկանց հավաքել է իրա վրան։ Կոպիտ ասած, որ օրինակը բերենք բժշկության հետ, ոնց որ տզրուկաբուժության նման է լինի։ Ասենք ինչքան կոռումպացված մարդ կա, հավաքել է կողքերը նախկիններից մնացած, որ ձայներ են ապահովել նախկին այդ կլանի համար, հիմա իրաց մոտ են, այն նախկիններին ինչքան էլ որ բան ասեն, արդեն մաքրված են իրանք այդ ամեն արատավոր երևույթներից։ Զենքներ չկա, այդ զենքը որ ելեր մենք չէինք պարտվի։ Նախ մենք չենք պարտվի, ինքը դավաճանաբար հանձնել է այդ մեր հողերը։ Դավաճանաբար, սրիկայաբար հանձնել են այդ հողերը։ Ինքը իր կողմնակիցները։ Այդ 8 միլիարդն է բերել բաժանել է իր շրջապատին, իր թիկնապահներին, իր պատգամավորներին, ով է տեսել այդ միլիոնները։ Դա բերեք ցցել է մեր վզին, մեր ժողովրդի վզին, մեր ժողովրդի գալող սերունդների վզին։